Շնորհակալություն, պարոն Ռուբինյան, ձեր փորը չէր ցավում, որ սուտ էիք խոսում։ Այդ որ ասում եք Ներողություն, էլի մի վայրկյան, էլի, այդ որ տենց որոշել եք սրամտեք, իմ փորը ցավում էր, որտեվ կույրաղիկս հեռացրել Հա, շատ բարի։ Հիմա մի վայրկյան, էլի, մի վայրկյան։ Ասեք։ Եթե բոլորիդ տենց հետաքրքրում է, ասեմ, ամեն օր մի քիչ ավելի քիչ է ցավում, հիմա դեռ ցավում է։ Հա, շատ Այլ մի վայրկյան։ Իմ աղեստամոքսային տրակտի մասին այլ հարցեր ունեք, լռեք մի վայրկյան։ Վերականգնեք։ Մի վայրկյան լռեք, ես ձեզ խոսք կտամ, կխոսեք։ Այլ հարցեր ունեք իմ աղեստամոքսային տրակտի մասին։ Եթե ունեք, խնդրեմ պատասխանեմ։ Խնդրեմ։ Իմ ժամանակը վերականգնեք։ Հա, չունեք, շատ լավ, Երբ Երբ որ խոսում են գործ սարքելուց, իմ վրա գործ կարես սարքել են կոռուպցիան բացահայտելու համար։ Երբ որ գնացել եմ Լիլիան Արմ ՄՍՊ-ի, բացահայտել եմ կոռուպցիոն մեծ գործարքը, գործ են հարուցել դրա համար իմ վրա։ Երբ որ բացահայտել եմ Ալան Թալանը, այ դրա համար գործ են հարուցել, մի անգամ կանչել են հարցաքննության, ցուցմունք չեն վերցրել ու գործ են հարուցել։ Գործը դատանում է, 5 տարվա էլ մեղադրանք են առաջադրել։ Երբ որ խոսում եք կոռուպցիայից, խոսեք, որ կառավարություն կամ այդ Կասկադից շատ հետաքրքիր էր ձեզ, խոսեք, ասեք, որ օրինակի համար ոնց ա եղել, որ այս կառավարության ծրագրի մեջ անհասկանալի 125,000, ծրագրի չէ, որոշման մեջ 125,000 քառակուսի մետր հող տվել եք շինարարության համար։ Այդ արժեքը միլիոնավոր դոլարների տարբերությունը ո՞րն է։ Չնայած այդ ընկերության ղեկավարությունն ասում է, մեզ մի 5000 քառակուսի մետր են շինարարության համար տվել, որը բազմապատկում ես էլի այսօրվա գներով 200 միլիոն դոլար է անում։ 50 միլիոն դոլարով ինչի համար եք տվել։ Այդ մնացածի համար պատասխանատվություն կրողն ո՞վ է լինելու։ Երբ որ խոսում եք, խոսեք հստակ, ասեք օրինակ ոնց ա, որ ծրագիրը չկա, ինչ շենք են սարքում, բայց կառավարության որոշումը կա։ Հստակ։ Երբ որ խոսում եք, խոսեք ոնց եղավ, որ ֆրանսիական Villemot Associés ընկերությունը, չգիտես կորավ թե ինչ եղավ, տեղը ուրիշ ընկերություն եղավ, եկավ։ Իմիջիայլոց, Տիկին Գալյան, ձեր ներկայացրածի վերաբերյալ ունեմ վերապահում, քանի որ այդ փոփոխությունների արդյունքում ֆինանսական կոմպոնենտ կա։ Եթե մի գործողություն, գործունեություն դուք մեկ րոպեն իմ վերցրել եք։ Երբ որ Երբ որ մեկ րոպե, երբ որ փոփոխությունը տեղի է ունենում ու գործառույթներն ավելանում են, առնվազն ֆինանսական փոփոխություններ ա լինում։ Իսկ ձեր առողջականը թող մնա ձեզ։ Իմ ասելու իմաստը ուրիշ էր։ Եթե չեք կարողանում ընկալել, ձեր խնդիրն է։ Ու երբ որ ստեղ անպատասխանատու բան եք ասում, գիտակցեք, որ իմ Էդուարդ։